Խոր անտառում երկու անցորդ հանդիպում, մեկն իր գործերը գտած, ծառի տակին լուռ պարփակված, հոգին կուզի դատարկի, թուղթ ու գրիչ ձեռքը առած, գրում, գրում է անվերջ, սրտում նստած ու ժանգ դարձած, վերքերն է հա փորփրում, սառը ջրի քչքչոցը դեղ ու դարման են դառնում։ Մեկը տեսնում, հարց է տալիս. «Ի՞նչ ես նստել, այ անգետ, դպրոցը դեռ չես ավարտել, կուզես էլի դասեր սերտել, դպրոց գնա շարունակ»։ Չէ, անցորդ ջան, հանգիստ մնա, դասերս լավ եմ սերտել, այժմ կյանքի դպրոց մտած, նորություններն եմ զգում, սրտում նստած ծրագիրը ջրի երեսն եմ հանում։ Հերիք ինչքան անգիտակից մնացինք, նորություններին հետևենք, նորարարներ կդառնանք։ Դպրոցը էլ պետք չի գալու, իմ ծրագիրը գտա, մի քիչ աճես ու զարգանաս, ծրագիրդ կստանաս, սրտում նստած ու թաքցրած գաղտնիքների տերը ինքդ կդառնաս։